Ողջույն, եթերում մենք հաղորդաշարն է։ Այժմ մենք կապի մեջ ենք Կալիֆոռնիայի հետ, իմ հյուրը քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Ինչպես եք, լսում եք ինձ։ Լսում եք, այո։ Դուք էլ եք Կալիֆոռնիայում ինքնամեկ ուսացած, ինչ վիճակ է ձեզ մոտ, մեկ-երկու խոսքով, եթե կարելի է, մինչև մեր բուն հարցին անդրադառնալը, ինչ իրավիճակ է ձեզ մոտ։ Աշխարհում եք տարածված այս համաճարակով պայմանավորված։ Ոչ միայն Կալիֆոռնիայում, այլև ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բոլոր բանական մարդիկ ինքնամեկ ուսացված են, նրանք ովքեր իհարկե պարտականություն չունեն անհետաձգելի աշխատանքի գնալու։ Այնպես որ այո, ես նույնպես ինքնամեկ ուսացված եմ, ասեմ, որ լավ փորձառություն չէ, բայց ի տարբերություն մեր բազում հայաստանցի հայրենակիցների, ես դա տանում եմ պատասխանատվության զգացումով, այսինքն հասկանում եմ, որ տրտընջալու, դժգոհելու այսպես խնդիրներ չկա, կա իրավիճակ, որից մենք չունենք փախուստ, պետք է մաքսիմալ և մաքսիմալ երկար ժամանակով մնանք ինքնամեկ ուսացած։ Եվ պատկերը բավական մտահոգիչ է, Միացյալ Նահանգները կարծես հիմա համաճարակի վարակակիրների թվով, նաև եթե չեմ սխալվում, մահացածությունների թվով առաջին տեղում է, այդպես է։ Այո, այո, պատկերը բավական մտահոգիչ է։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, դուք ասացիք, կարծես ձեր խոսքում մեղադրեցիք հայաստանցիներից, հայերից, որ ավելի այսպես մի փոքր։ Չէ, մեղադրանք չկա, ես ինքս հայաստանցի եմ, ես ինքս հայ եմ, այնպես չի, որ ես քյուրքահայ եմ, ուղղակի մեր հայրենակիցներից շատերը այսօր Հայաստանում խնդրին վերաբերվում են, ոչ բոլորը անշուշտ, բայց շատերը խնդրին վերաբերվում են շատ անլուրջ։ Տեսնում ենք, որ դա բավական լայն ծավալներ է ընդունել, հիմա տեսնում ենք, որ նաև իշխանությունը սկսել է խոսել բացելու մասին երկիրը, դեռ տիկից շատ-շատ հեռու, կարծում եմ, որ այդ անլուրջ և անպատասխանատու վերաբերմունքին պետք է վերջ տալ, ընդհանրապես դրա համար փորձեցի համեմատություն անել, ոչ թե ցույց տալ, որ տեսեք ես որքան պատասխանատու եմ, այլ ոչ, դա չի խնդիրը, խնդիրը նրանում է, որ Միացյալ Նահանգներում պատասխանատու մարդիկ դա հասկանում են, Հայաստանում պատասխանատու մարդիկ դա հասկանում են, բայց Միացյալ Նահանգներում պատասխանատու մարդկանց հարաբերական քանակությունը շատ ավելի մեծ է, քան ցավոք սրտի Հայաստանում, էլ չեմ խոսում Արցախի մասին, որտեղ ուղղակի տոտալ անպատասխանատվություն է տիրում։ Պարոն Մարտիրոսյան, այստեղ կա մեկ խնդիր, եթե Միացյալ Նահանգներում կամ Եվրոպական այլ երկրներում սոցիալական խնդիրները լուծվում են, Հայաստանում մենք մեզ մոտ սոցիալ տնտեսական վիճակը բավական լուրջ է, մարդիկ աշխատանք չունենալով օրավարձով ապրող մարդիկ բավական լուրջ խնդիրներ ունեն, ուղղակի օրվա հացի խնդիր կա, թերևս դա է նաև ճնշում իշխանությանը, որ փոքրինչ ավելի թեթև արտակարգ դրությունը ավելի թեթև լինի, շուտով երևի ավելի կբացվեն, չգիտեմ, տրանսպորտը, այդպիսի խոսակցություններ կան, այսինքն նկատի ունեմ, որ դա պայմանավորված է սոցիալական վիճակով, ձեզ մոտ պետությունը փոխհատուցում տալիս է, մեզ մոտ ոչ, պետությունը չի տալիս փոխհատուցում, դա լեգենդ է, պետությունը շուրջ $1,200 տալիս է մինչև որոշակի քանակություն վաստակող մարդկանց տարեկան, ընդամենը մեկ անգամվա մասին է խոսքը գնում, այո, 2.2 տրիլիոն դոլարի փաթեթ է անցկացվել, բայց դա շատ նեղ փաթեթ է քաղաքացիների համար, որևէ կերպ հավատացեք առանց չափազանցնելու միլիոնավոր ամերիկացիների վիճակը հայաստանցիների վիճակից չի տարբերվում, որովհետև եթե հայաստանցիների անոթի մնացած և տառապող հայաստանցիների մի զգալի մասը այնուամենայնիվ ունի տանիք իրենց գլխի վերևում, ապա Միացյալ Նահանգներում այդ մարդկանց գերակշիռ մեծամասնությունը վարձով է բնակվում, իսկ վարձերը հազարավոր դոլարներ են, և վարձերը որևէ մեկը չի հանել, բոլորը պետք է վճարեն, այսինքն գիտեք, Միացյալ Նահանգների հետ համատվելը վատ օրինակ է, որովհետև Միացյալ Նահանգները սոցիալական պետություն չէ, Միացյալ Նահանգները կապիտալիզմի ամենակոշտ տարբերակներ ունեցող համակարգերից մեկն է։ Այո, հրաշալի երկիր է, բայց համակարգը քաղաքատնտեսական, դա բավական կոշտ կապիտալիզմ է։ Այնպես որ պետք է համեմատվել ոչ թե Միացյալ Նահանգների հետ, այլ պետք է համեմատվել Հայաստանին ավելի մոտ տարածքների հետ, մասնավորապես Եվրոպայի, ել չեմ խոսում Հյուսիսային Եվրոպայի մասին։ Հիմա ձեր նկատառման ուղղակի արձագանքեմ, եթե թույլ կտաք, տնտեսական խնդիրը ամենտեղ կա և դրանով է պայմանավորված նաև, որ նախագահ Տրամպը հակառակ բոլոր մասնագետների պնդումներին և հակառակ
չզարմանաք հասարակական ճնշմանը, որովհետև հասարակությունը չի ուզում Միացյալ Նահանգներում, որպեսզի երկիրը բացվի, թեև ինքը շատ ծանր վիճակում է, գիտակից մասը նկատի ունեմ, բայց նույն տնտեսական նպատառումներով փորձում է բացել, և գիտեք որն է հակափաստարկը ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլև աշխարհի բոլոր զարգացած երկրներում, որտեղ գիտնականներ կան, որտեղ աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ, հակափաստարկը այն է, եթե շատ կարևոր հանգամանք է, որ հայաստանցիները պետք է հասկանան, որ ամեն պարագայում ունենք երկու դեպք, այո, որպեսզի հստակ պատկերացնենք, մի դեպքը դա, երբ տնտեսությունը փակ է մնում և տնտեսությունը փլուզվում է, և մարդկանց կյանքեր են կործանվում տնտեսական առումով, նաև սովի վտանգ կա, իհարկե, շատ օբյեկտիվ ենք վերլուծում հիմա, և երկրորդը այն է, երբ տնտեսությունը բացվում է կամ մի քիչ է բացվում, դեռևս պիտին չհասած, օրը չճկված, և այդ պայմաններում մարդիկ գնում են աշխատանքի, մարդիկ սկսում են ազատ շփվել միմյանց հետ, և տնտեսությունը փլուզվում է։ Ինչու է տնտեսությունը փլուզվում, որովհետև վրային հասնում արդեն անվերահսկելի քանակությամբ մահեր։ Իհարկե Հայաստանի պարագայում դա չի լինի Ամերիկայի պես թիվ, որովհետև բնակչությունն է փոքր, բայց համեմատաբար Հայաստանի բնակչության հետ բացվելու պարագայում Հայաստանը անգամ մասնակի բացվելու պարագայում մահերի թիվը շատ ավելի կարող է լինել, քան այն, եթե չլիներ փակ։ Հիմա ինչ է տեղի ունենում, երբ տեղի են ունենում մահեր։ Շատ պարզ փորձեմ ներկայացնել, ինչու է դա տնտեսությունը փլուզում արդեն ճակերտների մեջ առհավետ, այսինքն գրեթե անվերականգնելիորեն, ոչ թե տունը մնալով պարզ փլուզում, այլ մահերի արդյունքում փլուզում, մահերի արդյունքում փլուզումը փլուզում է տնտեսությունը շատ երկարաժամկետ, որովհետև պատկերացրեք ընտանիք, որտեղ կան 3 անդամներ, եւ ընտանիքի հայրը աշխատում է, գնաց աշխատելու, այդ ամիսը նույնպես գումար աշխատեց եւ մահացավ, ենթադրենք մահացավ, ես չեմ ասում, որ բոլորն են մահանում, իհարկե փոքր տոկոսն է մահանում, բայց այնուամենայնիվ մահերի քանակությունը, եթե վարակվածների քանակությունը շատանում է, մահերի թիվը համապատասխանաբար շատանում է, ընտանիքը մնաց քաղցած, ենթադրենք բիզնեսի տեր է, որը բիզնեսը աշխատեցնում է և մահանում է, և բիզնեսը ըստ էության փլուզվում է, օրինակ Միացյալ Նահանգներում հիմա մսագործների, իսկ մսի արդյունաբերությունը, դա ահռելի արդյունաբերություն է Միացյալ Նահանգներում, որտեղ Միացյալ Նահանգների բնակչությունը մսակեր է հիմնականում, մսի արդյունաբերության մեջ զբաղված մարդկանց ահռելի քանակություն հիմա վարակված է, հիվանդ է և անկարող է աշխատել, և տնտեսության այդ ճյուղը փլուզվում է, երեք և այսօր տեղեկություններ հայտնվեցին արդեն, որ փլուզվում է գյուղատնտեսությունը, որովհետև ահռելի քանակությամբ հիվանդ մարդիկ կան սննդային, պարենային մատակարարման շղթաներում, հետևաբար տնտեսությունը բացել աշխատելը, ինչպես էլ որ Հայաստանում հեքիաթներ հորինեն ձեռնոցներով, դիմակներով, մարդիկ ձեռնոցներով էլ են վարակվում, դիմակներով էլ են վարակվում, այնպես չի, որ անգամ N95 դիմակները երաշխիք են տալիս 100%-ով չվարակվելու, եթե մի փոքր ճիշտ չկրեն մարդիկ կամ ակնոց չկրեն, վարակվելու հավանականությունը այնուամենայնիվ մնում է, նվազում է, բայց մնում է, այստեղ սարսափեցնելու խնդիր չկա, այստեղ կա պարզ վերլուծություն, և դա է պատճառը, պիտի հասկանանք, որ այնպես չի, որ հայաստանտեսական հանճարներ են ապրում և կռահել են, որ պետք է բացել, և այդտեղ վտանգները այդպես չեն լինի, իսկ ամբողջ աշխարհում ապրում են ավանակներ, որոնք դեմ են բացվելու, նայեք Մեծ Բրիտանիային, իրենք բաց էին պահում հենց տնտեսական նկատառումներով, վարչապետը հիվանդացավ, երկրի բնակչությունը դարձավ գրեթե առաջինը Եվրոպայում հիվանդների քանակով, և իրենք սկսեցին փակվել, անգամ Շվեդիայի հիմար օրինակը, այո, հիմար օրինակը, որով իրենք գնում էին, այսօր արդեն իրենք հայտարարեցին, որ կտրուկ քայլերի են գնում և հետ են կանգնում այդ անհաջող, արդեն անհաջող էքսպերիմենտից, թեև մի քանի օր է հայտարարում էին, որ հետ քայլեր են անելու։ Իսկ Հայաստանը, եթե գնա այդ ճանապարհով, մենք դարձյալ, ինչպես շատ հարցերում, այնպես էլ այս հարցում կլինենք առաջինը, որը կանի սխալ։ Լավ, պարոն Մարտիրոսյան, մինչև ուր կարող է սա ձգվել, տեսեք Հայաստանում պարզապես շատ մարդիկ մասնագետներ, որոշ մասնագետներ պետության քայքայումից, տնտեսության փլուզումից վախենալով մտածում են, որ Հայաստանում նաև գուցե քիչ թիվ կկազմեն այդ վիրուսակիրները և կարելի զուգահեռաբար շնչել տալ տնտեսությունը, մարդիկ զգուշավոր լինեն, պահպանեն այդ ձեռնոց դիմակ այդ բաները և գնան պարզապես աշխատանքի։ Չի փրկի մասսայական աշխատանքի գնալու պարագայում, մոռացեք դրա մասին, իմ մոտքում ցիցաղ եկա, որովհետև այդպիսի բան ասողները դարձյալ հույսը դնում են, չգիտեմ ում վրա, և ասում են մի գուցե մեր բախտը բերի, բայց գիտեք ինչ, կռահեք ինչ, որ մարդկանց բախտը ոչ միշտ է բերում, հատկապես երկրների, եթե կան երևույթներ, որոնք հաստատված երևույթներ են, այսինքն բախտի վրա հույս դնելով գնալ չի կարելի, այս խնդիրը իմիջայլոց սա հավելեմ նախորդ պատասխանին, շատ կարևոր հավելում, այս խնդիրը ունի մեկ լուծում,
Եվրոպական երկրներում, հատկապես Հյուսիսային Եվրոպայում, եւ կարեւոր չէ երկիրը հարուստ է, թե հարուստ չէ, որտեղ յուրաքանչյուր երկիր, եթե նորմալ երկիր է, իսկ Հայաստանում իշխանությունը վերջին շրջանում բավական հպարտ ասում էր, որ իրեն կարողացել են գումարներ հետ բերել, հիմա երկրում գումար կա եւ այլն, նորմալ երկրները իրենց բյուջեն սկսում են ծախսել ոչ թե թիրախավորված, ոչ թե հատվածաբար, ոչ թե ապագային միտված ծրագրերի վրա, այլ այսպիսի կատաստրոֆիկ իրավիճակում, որը տնտեսական առումով տոտալ համաշխարհային փլուզումը ընթացքի մեջ է արդեն, եւ արդեն պաշտոնապես հայտարարվում է, որ Միացյալ Նահանգներում, որը համաշխարհային տնտեսության շարժիչ ուժն է ըստ էության, սկսվել է խորագույն ռեցեսիա, որը շատ շուտով անցնելու է դեպրեսիայի, այսինքն այնպես, ինչպես 29 թվականի դեպրեսիան էր նախորդ դարի. Եվ նման պարագաներում նորմալ պետությունները բյուջեն փոխում են, այսինքն կամ ընդունում են նոր օրենք, կամ արտակարգ կարգադրություններով նոր ձևակերպումներ են տալիս, եւ նախկին ծախսերը բոլորը կասեցնում են, բացի 1-2 կարևորագույն ծախսերից, դրանց մեջ մտնում է իհարկե ռազմականը Հայաստանի պարագայում, որը պետք է պահեն, բայց ամբողջ գումարը ուղում են քաղաքացիների մինիմալ պարենային կամ կենսագործունեության զամբյուղ ապահովելուն։ Եվ հիմնական հաշվարկ արվում է 3-4 ամսվա կտրվածքով, բայց տարբեր երկրներ հասկանում են, որ այս իրավիճակը այս կամ այն կերպ կարող է տևել 1.5 տարի, իսկ Հայաստանի պես երկրների պարագայում թերևս 2 տարի, մինչև պատվաստանյութը հասանելի կլինի նաև Հայաստանի բնակչությանը, որովհետև պատվաստանյութը արդեն կդրվի շրջանառության մեջ մոտավորապես ըստ կանխատեսումների 1.5 տարուց, բայց երրորդ աշխարհի երկրներին, որոնց թվում ցավոք սրտի նաև Հայաստանն է, դա կհասնի, որովհետև արտադրական հզորությունները աշխարհում այնուամենայնիվ չեն բավարարելու, անմիջապես հենց ստեղծվեց ամբողջ աշխարհին մատակարարելու։ Հայաստանին կհասնի մի քանի ամիս հետո, միգուցե 1-2-3 ամիս հետո։ Այսինքն պետք է հասկանալ, որ իրավիճակից ելք չկա, առնվազն 1.5 տարի, առնվազն 1.5 տարի, բոլորը դա ասում են բոլոր տեղերում, չկա վերադարձ նորմալ կյանքի։ Եվ եթե Հայաստանի պետությունը, իշխանությունը, կառավարությունը թիրախային ինչ-որ կծկտուր բաներ է անում, հիմա էլ 50%-ն է վճարում ինչ-որ ծիծաղելի վարձավճարների, այդպես խնդիրը չի լուծվելու եւ այո, սոցիալական պայթյուն է լինելու։ Սոցիալական պայթյունից խուսափելու համար փաստորեն կառավարությունը ստացվում է, որ նախընտրում է գոնե այս պահին գաղափարական առումով, որը արտահայտում են, գնալ զոհերի մեծացման քանակով, բայց միևնույն է, զոհերը հենց մեծացան, նորից փակելու են, զոհերի քանակությունը մեծացավ, այսինքն ստացվում է, որ կառավարությունը անկարող լինելով ֆինանսական ճիշտ քաղաքականություն իրականացնել, ստացվում է, որ ապահովելու է փաստորեն ըստ վերլուծությունների բավական մեծ քանակությամբ մահեր, դա անթույլատրելի աններելի բան է, որը պետք է բնակչությունը հասկանա։ Լավ, պարոն Մարտիրոսյան, տեսեք, ուզում հետևյալ հարցը տալ։ Հայաստանում մեծաթիվ վարակագիրներ կան եւ շատերս չէինք սպասում, որ մեր երկրում այդ թիվը կարող է լինել, նկատի ունենալով, որ ամեն դեպքում Հայաստանը համարվում է փակ երկիր այն առումով, որ երկու սահմանները շրջափակված են եւ կարող են, եթե իշխանությունները ճիշտ քաղաքականություն իրականացնեն, եթե ավելի լուրջ վերաբերվեին ամիսներ առաջ, ոչ թե տարվեին քաղաքական որոշակի հաշվարկներով, հանրակրվե եւ այլն, ավելի շուտ գործընթացով զբաղվեին կանխարգելման, ապա մենք այսպիսի պատկեր չենք ունենա։ Դուք եւս այդ կարծիքին եք։ Ես վաղուց եմ եղել այդ կարծիքին, բայց ասեմ, որ աշխարհում երկու փակ երկիր կա, առաջինը Հյուսիսային Կորեան է, երկրորդը Էրիթրեան է, ավելի պակաս փակ երկրներ էլ կան իհարկե, կամ ավելի ոչ ավելի շատ փակ, մի փոքր ավելի պակաս, բայց անգամ այդ երկրներում բավական լուրջ թիվ է կազմում ըստ տարբեր տեղեկությունների, ընդ որում Էրիթրեան այլևս այդքան էլ փակ չէ, այնպես որ չգիտեմ Հայաստանում ինչի վրա են հույս դրել, ինչ է նշանակում փակ, այսինքն օրինակ նա համեմատում եք Վրաստանի հետ, պարոն Մարտիրոսյան, օրինակ Վրաստանի հետ են համեմատում, այնտեղ շատ ավելի արագ տեղի ունեցավ, Հայաստանը ունի Վրաստանի հետ սահման, ունի Վրաստանի հետ սահման, Հայաստանը ունի Իրանի հետ սահման, ունի Իրանի հետ սահման, Հայաստանը ունի բացի երկինք, ունի բացի երկինք, Հայաստանը այսպես տոտալիտար պետություն չէ, որը լիովին փակված եւ զմրսված է աշխարից։ Հետեւաբար, եթե աշխարի որևէ կետում լինում է մեծապես վարակելի հիվանդություն եւ դա վերածվում է պանդեմիայի, ապա անհնար է, որ Հայաստանում չլինի։ Հիմա, տեսեք, բոլոր երկրներում, որտեղ սկսել են ուշ, այսպես կոչված շատ լավ անգլերեն տերմին կա mitigation-ը, այսինքն զսման եւ արձագանքման
մեխանիզմները, ոչ թե կանխարգելման, որովհետև կանխարգելում չկա հիմա, կանխարգելման պահը շատ վաղուց է անցել։ Այնտեղ, որտեղ ուշ են սկսվել, կան մեծ զոհեր, կան մեծ քանակով հիվանդներ, և վարակը շատ դժվար է կասեցնել։ Ցավոք սրտի Հայաստանում mitigation-ը արվում է սարսափելի զավեշտալի կերպով, նախ այո շատ ուշ սկսվեց, վարչապետի քարոզարշավը այոյի նախատեսվում էր երթի նախորդին, ընդամենը կասեցրեցին, հետո շատ ուշ արտակարգ դրություն հայտարարվեց, բայց ամենախայտառակ երևույթը դա Արցախի ինտրություններն էին, և հիմա տեսնում ենք, որ լինելու է երկրորդ փուլ, և տեսնում ենք, որ Արցախում նույնպես կա։ Այդպիսի պայմաններում, երբ ընդհանուր առմամբ երկրում, չոր Հայաստանն ու Արցախը դա մեկ երկիր է, դա մեկ պետություն է դեֆակտո փաստացի, ծաղրածությունները մի կողմ թողնենք Արցախի անկախ երկիր լինելու վերաբերյալ, մեկ երկրի մի հատվածում եթե կարանտին է կամ կարգավորումներ են, ազատ տեղաշարժը սահմանափակող, մյուս հատվածում տոտալ ազատություն է, և ոչ միայն ազատություն, այլև խրախուսվում է և քաջալերվում է, և պետությունը անց է կացնում մարդկանց կուտակումները ենթադրող միջոցառումներ, այն էլ ոչ մեկ այլ երկրում։ Ինչի մասին է խոսքը, տրամաբանորեն լինելու են վարակվածների ահռելի թվեր։ Եվ ես ձեզ ասեմ շատ վատ նորություն, որը ցավում եմ ասել, որովհետև գիտեմ, որ հիմա կսկսվեն տգետների կողմից նզովքներ, անեցքներ և այլն, էլի նեգատիվ, էլի այս ասեց, այն ասեց, բայց պոզիտիվ որևէ բան, հավատացեք, կորոնավիրուսի մեջ չկա, Հայաստանում հաստատ պոզիտիվ որևէ բան չկա, ապա պիտի ասեմ շատ նեգատիվ բան, որ այո թվերը աճելու են, և ցավոք սրտի այո լինելու են ավելի շատ մահեր, դա շատ տրամաբանական է, դա շատ հասկանալի է, դա շատ ակնկալելի է։ Բայց պատկերը իշխանությունը ցույց է տալիս հակառակը, պարոն Մարտիրոսյան, որ գնալով իջնում են հարակ։ Իշխանությունը շատ բաներ է, կեղծում է, կարծում եք կեղծում է։ Ես չեմ կարծում, որ կեղծում են, ուղղակի հաշվարկելու տարբեր ձևեր և մեխանիզմներ կան։ Գիտեք, այն հանգամանքը, երբ ասում են, այսինչ պացիենտը, որ այսօր մահացավ, 67 տարեկան էր և ուներ ծանր դիաբետ, այսինչ պացիենտը, որ մահացավ, ուներ 3 հիվանդություն, իհարկե հիմնականում մահանում են այն մարդիկ, ովքեր ունեն հիվանդություններ, ֆոնային հիվանդություններ, իսկ ովքեր չունեն Հայաստանում ֆոնային հիվանդություններ, իսկ արդյոք երիտասարդները չեն ունենում ֆոնային հիվանդություններ, քրոնիկ հիվանդություններ։ Գիտեք, շատ անազնիվ բան է կատարվում, իրականում բաց թողումները փորձում են անընդհատ այդպիսի բաներով լցնել, և տեսեք, օպերայի երգչուհի մահացավ, որը մահացավ թոքաբորբից, ինչ է թոքաբորբը տվյալ պարագայում, երբ թոքաբորբից մահանում են, դա ամենայն հավանականությամբ կորոնավիրուս է։ Եվ պետք է հասկանանք, որ չի կարելի ասել, թե մահացավ գրիպից կամ մահացավ ինֆարկտից, կորոնավիրուսը առաջացնում է սրտային խնդիրներ, կորոնավիրուսը առաջացնում է տարբեր հիվանդություններ, ուղղակի իհայտ են գալիս, և մարդը կարող է մահանալ այդ հիվանդություններից նույնպես, որովհետև օրգանիզմը չի դիմանում այդ հարձակմանը վիրուսի, թոքերի վրա հատկապես ներքին շնչառական ուղիների։ Այսինքն, նայած թե ինչպես են հաշվում, և ամենակարևորը հաշվել է չէ միայն, տեստավորումը, ինչպիսի տեստավորում է արվում, որովհետև գիտեք, մարդիկ կան, որոնք վարակվում են, և իրենք ինտենսիվ թերապիայի կարիք, իսկ դա այդտեղ արդեն ապրելու հավանականությունը գրեթե 60-41 կամ 50-50, արդեն երբեմն այդպես են ասում, ունենում են այդպիսի ինտենսիվ թերապիայի կարիք օրեր անց վարակվելուց, կարևորը վարակը զսպելն է, և եթե զսպման, այսինքն mitigation-ի գործողությունները բավարար չեն, կիսատ-պռատ են, և մյուս կողմից ընդհակառակը վիրուսի տարածումը քաջալերող գործողություններ են կատարվում իդեմս Հայաստանի մի մասում ընտրությունների, այստեղ արդեն շատ քիչ խոսելու բան է մնում, դրան գումարեք նաև այդպիսի խոսքեր, թե պետք է տնտեսությունը բացել, աշխատեցնել, այսինքն սեփական ապիկարությունը փորձում են ծածկել մարդկանց հնարավոր մասսայական ողբերգությունների վտանգով։ Պարոն Մարտիրոսյան, տեսեք, Հայաստանում հնչում են հայտարարություններ, թե արտակարգ դրության ավարտից հետո փաստեր են դրվելու սեղանին, որոնք կբացահայտեն, ջրի երես կհանեն այն բոլոր սխալ քայլերը, որ իրականացվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարության կողմից։ Մասնավորաբար վերջերս փաստահավաք խումբը նման հայտարարություն արեց, տարբեր քաղաքական գործիչներ են անհամբեր, կարելի ասել, սպասում արտակարգ դրության ավարտին, որպեսզի որոշակի այդ փաստերը դրվեն սեղանին, անգամ հնչում են հայտարարություններ, թե դրանք կարող են այնքան ցնցող են լինելու, որ կարող են հանգեցնել Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Ինչ է կարծում այս հայտարարությունների արդյունքը։ Ես չեմ լսել այդպիսի բան, այսինքն ինչ է նշանակում դրանից հետո ցնցող փաստեր են դրվելու,
Ես չեմ կարծում, որ Փաշինյանը կամ իր կառավարությունը կանխամտածված ուզեցել են վատ անել Հայաստանին եւ այդ փաստերը պիտի հրապարական։ Ոչ, այդպիսի բան չկա։ Կա տեղի է ունեցել բացառիկ ոչ կոմպետենտություն դրսևորում, տեղի ունեցել բացառիկ սխալ մտածողություն, ուղղակի այստեղ աններելին այն է, որ սխալվելու իրավունք մարդիկ եւ մարդկանց խումբը կամ խմբակը կառավարող իրավունք չունի։ Դա վերաբերում է երկրի անվտանգությանը եւ քաղաքացիների կյանքերին։ Հենց այդ առումով պատասխանատու չի, պարոն Մարտիրոսյան։ Իշխանությունը հենց այդ առումով պատասխանատու չէ։ Իհարկե պատասխանատու է, բայց ով է ասում, որ պատասխանատու չի։ Ես նկատի ունեմ, որ ինչ փաստեր պիտի բերվեն, որի մասին մենք չգիտենք կամ ես չեմ ասում։ Օրինակ ասվում են, օրինակ մահվան դեպքերն են, օրինակ ասում է թվականակն է թաքցվում մահվան դեպքերի պատկերը, լինելով այս իշխանության, շատ խիստ քննադատ, ես չեմ կարծում, թե թվերը հատուկ կեղծում են։ Մի գուցե հաշվում են այլ պարամետրերով, որից բնականաբար դուրս են թողնում ըստ իրենց ընտրած պարամետրերի, իսկ դա աշխարհում այսպես թվեր մանիպուլացնելու բավական ընդունված պրակտիկա է։ Մի գուցե այդպես են անում, մի գուցե թեստավորումն են նվազեցրել, որպեսզի չբացահայտվեն այդ դեպքերը։ Մի գուցե մահեր կան, որոնք տեղի են ունենում առանց թեստավորման, եւ դա չեն հաշվում կորոնավիրուսից մահեր։ Ամենայն հավանականությամբ այդպիսի դեպքեր կան, բայց դա մանիպուլյացիաներ են։ Հատուկ ասել, որ թվերը նենգափոխում են, ենթադրենք 100 հոգի է եւ ասում են, որ գիտեք, մահացել է 10 հոգի, ես չեմ կարծում, թե այդպես է։ Ամեն դեպքում անազնվության էլեմենտ կա, բայց այս պահին գոնե չեմ կարծում։ Հիմա երկրորդը, ես զարմանում եմ, մարդիկ ինչի են սպասում արտակարգ դրության ավարտին, այսինքն չի թույլատրվում, որովհետև հայտարարել Պարոն Մարտիրոսյան, չի թույլատրվում, համարվում է խուճապ ստեղծել եւ պատժամիջոցներ կան դրա համար։ Կարող է համարվել, ինչ ուզում է, եթե մարդիկ ինչ-որ բան են մտածում, կարող են իրենց մտածածը ասել։ Եթե փաստեր ունեն, ես չգիտեմ ով ինչ փաստեր ունի, ապա թերևս կարող եմ հասկանալ, որ ավտորիտար կառավարում է իրականացվում արտակարգ դրության ժամանակ, խուճապի մասին հիմար տեսությանը հետևելով, եւ բան, բայց մյուս կողմից պիտի հասկանանք նաեւ, որ հասարակական շատ կեղծ ալիք է բարձրացվում իշխանության կողմից ուղղորդվող եւ կասկածներ ունեմ, որ այսպես բարձու մարդկանց միջոցով, թե իբրև թե այսպես կոչված շակերտավոր պատերազմական իրավիճակում չի կարելի քննադատել իշխանությանը։ Ես ասեմ ձեզ, ոչ կարելի է եւ ոչ միայն կարելի, այլեւ անհրաժեշտ է։ Եվ պետք է ասեմ, որ ապիկարներ են իմ կարծիքով, իմ տպավորությամբ այն մարդիկ, ովքեր այդպիսի կոչեր են անում, թե չի կարելի քննադատել, որովհետեւ գիտեք ինչ կա։ Հայաստանը դա ստալինիզմի այսպես հոտ պարունակող երկիր չպետք է լինի։ Միացյալ Նահանգներում իշխանությունը օր եւ արև են տալիս եւ սարսափելի ծանր քննադատության տակ են պահում, թե հրապարակային, թե մասնավոր, թե հասարակական, թե մեդիայում, ամեն կերպ, ընդ որում Միացյալ Նահանգներում չկա որևէ գրականություն, որևէ արգելքներ չկան, այն բանի համար, որ կառավարությունը, մասնավորապես Սպիտակ տունը, շատ ուշ լծվեց պայքարին, հենց նույն այն պատճառներով, որ ամերիկյան Թրամփը իրեն պահեց հայկական Թրամփի պես։ Գիտենք, որ գոնե ես բնորոշում եմ հայկական Թրամփ Հայաստանի առաջնորդին։ Սարսափելի խիստ քննադատություններ կան Իտալիայում, Իտալիայի ղեկավարության հասցեին, աննկարագրելի խիստ եւ բացահայտ անհանդուրժող քննադատություններ են հնչում Ֆրանսիայի ղեկավարության հասցեին, Ֆրանսիայի կողմից, անգամ Գերմանիայում, որտեղ իրավիճակը բավական բարվոք է կա, Շվեդիայի կառավարությունը, շվեդական հասարակության մի զգալի ստվար զանգված աննկարագրելի հարվածի տակ է պահում եւ անընդմեջ։ Պատերազմի ժամանակ, երբ տեսնում ես, որ հրամանատարը չի կարողանում կառավարել մարտը եւ տալիս է ահռելի չարթարացված զոհեր սեփական ոչ կոմպետենտության պատճառով, այդպիսի հրամանատարին ոչ միայն պետք է քննադատել, այլև պետք է հանձնել ռազմական տրիբունալի։ Եվ այդ դեպքում անգամ այո, այդ դեպքում խնդրեմ, ինչպես հասկանալ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի այդ հոդվածը, որտեղ նա սուր քննադատության ենթարկեց ընդդիմադիրների նրա համար, ընդդիմությանը նրա համար, որ նրանք քննադատում են այսօրվա քաղաքականությունը իրականացվող, քննադատում են Նիկոլ Փաշինյանի նրա համար, որ փոխարենը զբաղվեր կորոնավիրուսի վտանգը կանխարգելող միջոցառումներով, հայտարարում են կորոնավիրուսն ու շունն է, կամ նույն Արսեն Թորոսյանը հայտարարում են, մենք միջոցառում
ներ ձեռնարկելու կարիք չունենք եւ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ նման քննադատի ուղներին համարեց ատելության, ատելություն թշնամանք սերմանողներ, երկրորդ ճակատ բացողներ, ֆեյքերի իբր ճակատ բացողներ, սլաքը միաժամանակ ուղելով երկրորդ, երրորդ նախագաներին, այսպես մի ամբողջ քաղաքական քննադատական խոսք ի պաշտպանություն Նիկոլ Փաշինյանի։ Ինձ համար երեք նախագահներն էլ նույն կտորից են կարված, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը բոլորի հոգեվոր հայրն է, գոնե ինձ համար, եւ ցավոք սրտի իր հոգեզավակն է նաեւ Նիկոլ Փաշինյանը ըստ իմ տպավորության։ Ես կարծում եմ, որ Տեր-Պետրոսյանի նախ ամոթ է, որ մենք Տեր-Պետրոսյանին մինչև հիմա քննարկում ենք եւ անգամ նա կարող է հոդվածներով հանդես գալ, որովհետեւ որևէ մեկը իրեն մեղադրանքներ չի առաջադրել, պատասխանատվության խնդիր չի դրվել նրա առջև, եւ մարդը հիմա փաստորեն նստած անգամ այսպես պարսավում է նրանց, ովքեր կառուցողական գործ են անում, դաժան քննադատության ենթարկելով իշխանությանը, որովհետեւ իշխանությունը արժանի այդ քննադատության։ Ես կարծում եմ, որ թեև երկուսի միջև Նիկոլ Փաշինյանի եւ Տեր-Պետրոսյանի միջև ըստ հավաստի թվացող լուրերի, այսպես ձևակերպեմ, անձնական հարաբերությունները լավ չեն եւ այսպես մեծ համակրանք այլևս չկա 2012 թվականից գոնե ըստ որոշ տեղեկությունների, բայց պետք է հասկանանք, որ Փաշինյանը ձևավորվել է Տեր-Պետրոսյանի քաղաքական գաղափարի եւ հայացքների ծիրում, դեռևս իր ուսանող եղած ժամանակ Երևանի պետական համալսարանում, և պիտի հասկանանք, որ գաղափարական առումով նրանք ըստ էության միևնույն դաշտում են, ընդ որում Տեր-Պետրոսյանը շատ ավելի ճակերտների մեջ, բայց նաև բառացիորեն շատ ավելի ազնիվ էր իր գաղափարները արտահայտելու գործում, որովհետև ինքը ասում էր, ես այսպիսին եմ, ես փաստացի ըստ էության ասում էր, որ պատրաստ է Արցախը հանձնել Ադրբեջանին, ամեն դեպքում շատ-շատերը, ովքեր կարդացել են իր պատերազմ տեղահաղորդության հոդվածը եւ լսել են իրեն, այդպիսի կարծիքի են։ Ինքը իհարկե բառացի դա չի ասել, բայց փաստացի ստացվում է, որ մարդիկ այդպիսի ենթադրություն կարող են անել, եւ շատ ավելի ազնիվ էր։ Նիկոլ Փաշինյանը շատ ավելի պոպուլիստական, այսինքն ամբոխավարական հնարքների մասնագետ է, և հրաշալի կարողանում է իրեն այսպես ֆանատիկորեն նվիրված զանգվածներին կառավարել եւ նրանց մտքերը ուղղորդել եւ բավարարել նաեւ բարի այսպես դրական նորությունների կամ հույսերի անուրջների մեջ ապրող զանգվածների ցանկությունները, որոնք իհարկե հուսախապ են լինելու անպայմանորեն մի օր, բայց ցավոք սրտի այսօր նրանք հիմնական հայհոյախոսողներն են եւ իրականությունը իրականության գիտակցման դեմ պայքարողներ են։ Եվ քանի որ երկուսն էլ նույն գաղափարական դաշտում են գտնվում, Տեր-Պետրոսյանին շատ ձեռնտու է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը մաքսիմալ քիչ խնդիրներ ունենա իշխանության մեջ, որովհետև առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի օրոք ինքը բավական անձեռնմխելի է եւ անձեռնմխելի է մնալու ակնհայտորեն, երկրորդ հերթին, որովհետև ինքը Փաշինյանի մեջ տեսնում է իր հոգեզավակին ամենայն հավանականությամբ, որը ամենայն հավանականությամբ դիտարկվում է որպես իր գաղափարների կրող եւ հետեւաբար ինչ որ բանի նաեւ իրականացնող։ Ես կարծում եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, չեմ պնդում դրա վրա, բայց իմ վերլուծությունը դա է ցույց տալիս։ Եվ կարծում եմ, որ դրանով է, թե չէ ինչու պիտի հանկարծ Տեր-Պետրոսյանը հայտնվեր դարձյալ հրապարակում եւ այսպես կրծքով պաշտպաներ Փաշինյանի թիմին, այնպիսի պահի, երբ Փաշինյանը իրականում շատ ծանր հարվածների տակ է, այդում եւ մեր կողմից, այսպես բարոյական հարվածների տակ, որովհետեւ այն խայտառակ բացթողումները եւ այն աններելի թերացումները, որ կատարվել են եւ կատարվում են եւ մեկն էլ կատարվելու է վաղը ընտրությունների տեսքով, ուղղակի աններելի են։ Այսինքն, պարոն Մարտիրոսյան, հնարավոր է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, որպես ինչպես դուք ասացիք, Նիկոլ Փաշինյանի հոգե կնքահայր, հա, գաղափարական հոգեհայր, այո, հոգեհայր, փաստորեն ինքը ևս զգում է, որ այս իշխանությունը մոտենում է իր վերջին, այսինքն եկել է պահը, որ այնքան բացական նաև քաղաքական դաշտում այսօր Նիկոլ Փաշինյանին գրեթե որևէ քաղաքական ուժ ընդդիմադիր հատվածում չի ընդունում, կարծես թե այնպիսի տպավորություն է, որ
Իմ քայլը միայնակ է մնացել։ Իսկ դա վաղ թե ուշ հանգեցնում է տվյալ իշխանության հեռացման։ Գուցե հենց այս անհանգստությունն էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը անհրաժեշտ համարեց կանգնել Փաշինյանի կողքին հենց այս մտահոգության պայմանավորված։ Չգիտեմ, ես չեմ ուզում սպեկուլյացիաներով զբաղվել, չեմ ուզում սպեկուլյացիաներով զբաղվել եւ ասել, որ այս ռեժիմը, այս իշխանությունը հիմա անկնելու է եւ այլն, գիտեք, դա որևէ մեկը չի կարող ասել, որ այս համաճարակից հետո Սարսափելի ծանր վիճակում է հայտնվել ու դա փաստ է։ Դուք ասում եք, իմ քայլը մենակ է մնացել, իսկ երբ չէր մենակ, իրենք իրենց մեկուսացրել էին ամենասկզբից, անգամ հեղափոխության օրերին։ Ես որոշակի ներքին խոհանոցից տեղյակ եմ եղել այդ օրերին, շփվել եմ շատերի հետ եւ լինելով հեղափոխության առաջին այսպես շարքերում, առաջին գծում եւ սատարելով Փաշինյանին այդ օրերին, որպեսզի նախկին ռեժիմը փոխվի, ես տեսել եմ շատ բաներ, որոնք ի մեջ կասկած չեն թողել, որ իրենք ուղղակի ամեն ինչ անում են, որպեսզի մենակ լինեն եւ իրենց հիմնական խնդիրը իշխանություն վերցնելն է, բայց այլընտրանք չկար Հայաստանում, այլ միակ տարբերակը, որ ունենք, նախկին ռեժիմին հեռացնելը եւ Փաշինյանին իշխանությունը հանձնելն էր, այն հույսով, որ Փաշինյանը կգա իշխանություն եւ իր խոստումները ժողովրդական վստահության պատասխանատվության բեռի տակ կպահի, բայց իմ կարծիքով տեղի ունեցավ հակառակը, գալով իշխանության մտածեց, որ կարող է շարունակել, կարող է ուղղակի հիմարեցնել իրեն այսպես ֆանատիկորեն նվիրված զանգվածներին եւ նրանց վրա հենվելով կառավարել հանգիստ եւ անել այն, ինչ ինքը ուզում է, բայց իհարկե Փաշինյանը չէր հաշվարկել, որ հիմարեցնել կարելի առանձին խմբերի, բայց ոչ ամբողջ ժողովրդին, որովհետեւ հայ ժողովուրդը շատ խելացի եւ իմաստուն ժողովուրդ է։ Հիմա Տեր-Պետրոսյանը տեսնում է, ընկնելու է, թե չէ այս իշխանությունը եւ այլն, դա սպեկուլյացիաներ են, ես կարծում եմ, որ փորձում է ուղղակի օգնության ձեռք մեկնել եւ պաշտպանել մի մարդու, որին ինքը համարում է իր այսպես իրավական կամ իրավաբանական անվտանգության երաշխավորը, ինչպես նաև իր գաղափարների կրողը, եւ այստեղ բավական տրամաբանություն կա։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է կարծում, կոնսենսուս մինուս մեկը, ինչի մասին շատ է խոսվում, կկայանա Հայաստանում։ Օրինակ շատերը կան, որոնք գտնում են քաղաքական գործիչներից շատերը, որ արդեն կայացած է։ Այսինքն ինչ նկատի ունեք կոնսենսուս։ Այսինքն երբ որ հիշում եք Ռոբերտ Քոչարյանը կոչ արեց միավորվել ընդդիմադիր դաշտին եւ համապատասխան գործողություններ իրականացվեց, այսինքն իշխանության հերացման գործընթաց միավորվեն ընդդիմադիր դաշտի ուժերը, այս process-ը ինչպես եք տեսնում դուք, կկայանա այդ միավորումը, միշտ էլ Հայաստանում խոսվում է, չէ, ընդդիմադիր դաշտի միավորման հետ կապված, կարծես թե հիմա դա տեղի է ունենում հենց այն պատճառով, որ ընդդիմադիր հատվածը բոլորը դեմ են, գաղափարական առումով կապ չունի, տվյալ դեպքում խնդիրը իշխանությանը կողմ կամ դեմ լինելն է, եւ բոլորը դեմ են Հայաստանի գործող իշխանությանը։ Պետք է զատենք Քոչարյանիսներին իսկական ընդդիմությունից։ Ինձ համար Քոչարյանի, Սերժ Սարգսյանի թվերը դրանք ընդդիմություն չեն, դա նախկին ռեժիմն է, որը ցավոք սրտի քաղաքական ասպարեզից չի հեռացվել եւ ձգտում է ռևանշի։ Կա իրական ընդդիմություն, որտեղ ես կարծում եմ, որ այդ դաշտում տեղի կունենա կոնսոլիդացիա աստիճանաբար, բայց այդ կոնսոլիդացիան կառաջանա հատկապես հասարակական հանրային ժողովրդական պահանջի արդյունքում, որը կձևավորվի այս ներկա իշխանությունից խիստ հիաստապության արդյունքում եւ գուցե ֆորս մաժորային այլ իրավիճակների եւ ցնցումների հետեւանքով, որոնք կլինեն որպես շարունակություն կորոնավիրուսի համաճարակի։ Ես կարծում եմ, որ այդ պարագայում կլինի։ Եթե մտածում եք կամ ակնարկում եք, որ կարող է լինել իրական ընդդիմության եւ նախկին ռեժիմի ուժերի միջև համագործակցություն, ապա ես կարծում եմ, որ դա չի լինի, իսկ եթե դա լինի, ապա դա աղետալի կլինի նախ եւ առաջ այն ուժերի համար, որոնք չեզոք իսկական ընդդիմություն են, ես կարծում եմ, որ այդ չեզոք իսկական ընդդիմությունը ուղղակի չի կարող միանալ նախկին ռեժիմի ուժերին։ Ես ուղղակի դրանում համոզված եմ։ Հասկանալի, շատ կարճ, եթե կարելի է, վաղը տեղի ունենալու երկրորդ փուլը արցախյան ընտրությունների եւ փոքր ձեր գնահատականը, վաղը գուցե իրավիճակը փոխվի կամ չի փոխվի, բոլորը այն կարծիքին են, որ Արայք Հարությունյանը նոր ձայների մեծամասնություն է ստանալու, ձեր գնահատականը նաեւ հետեւյալ առումով, որ մտահոգիչ է հետ ընտրական գործընթացները, կան ուժեր, որոնք ամեն ինչ անում են այնտեղ իրավիճակը բավական այսպես տաք պահելու, ավելի ճիշտ նույնիսկ սրելու կամ ներքին քաոս ստեղծելու հետ կապված, դուք ինչ կարծիքի եք։ Ես չեմ կարծում, որ ներքին քաոս սրելու ուղղությամբ են աշխատում այդ ուժերը։ Ես կարծում եմ, որ այդ ուժերը աշխատում են ներքին քաոսը
չեզոքացնելու ուղղությամբ, որովհետև այն, ինչ Ինչպես կատարվում է Արցախի Ինչպես, պարոն առաջնորդ, այն Մարտիրոսյան, եթե ներողություն խնդրում եմ, այս պահին մեկ հարց ուղղեմ ձեզ։ Եթե Բակո Սահակյանը շատ շուտով պետք է հեռանա բնական ճանապարհով, սահմանափոփոխությունը ընտրությունների ճանապարհով, չէ՞, կառավարությունն նոր պիտի ձևավորվի։ Այս մարտիկ դուրս են գալիս փողոց, հայտարարում են Բակո Սահակյանի հրաժարականի մասին են խոսում, կամ գործող իշխանության ներկայացուցիչների Չէ, հրաժարականի Բակո մասին են Սահակյանի խոսում։ հրաժարականի մասին ես Սա անկեղծ ինչ տրամաբան է։ Չեմ լսել, որ Չէ, ես այդ չեմ ուժերն լսել, են որ հենց խոսում Բակո հայտարարում։ Սահակյանի։ Չէ, հայտարարում էին, հիմա ես Բողոք այսօր են չեմ անում, լսել, որ այո։ Բողոք են անում իշխանության դեմ, որովհետև Արայիկ Հարությունյանին տեսնում են Բակո Սահակյանի ռեժիմի մաս, եւ գիտեք, շատ դժվար է համոզել մարդկանց, որ դա այդպես չէ, որովհետև դա այդպես է, որովհետև Արայիկ Հարությունյանը եղել է Բակո Սահակյանի վարչապետը եւ նույն խմբավորումից է, նույն շրջանակներից է, հետո ինչ որ ասենք ենթադրաբար պայմանավորվել է Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես Արայիկ Հարությունյանի անձը որպես անձ ինձ ամենևին հետաքրքիր չէ, ինձ հետաքրքիր են այն մեխանիզմները, այն երևույթները, որոնք առկա են Արցախում։ Իրականում չպետք է ընտրություններ անցկացվեին Արցախում, առաջին հերթին համաճարակի պատճառով, եւ երկրորդ հերթին ուղղակի պետք էր շակերպով ուղղակի Արցախում դնել ժամանակավոր վարչակազմ, նշանակել Երևանից, որը կկառավարեր Արցախը, եւ այս խեղ կատակությանը Արցախի անկախության ուղղակի անհրաժեշտ էր վերջ տալ։ Բայց դա չարվեց, եւ այդտեղ իր շատ մեծ մեղքը ունի Նիկոլ Փաշինյանը, որի շահերը զարմանալիորեն համընկան թե Ռոբերտ Քոչյանի, իր հակառակորդ, իր անձնական հակառակորդ Ռոբերտ Քոչյանի եւ թե Սերժ Սարգսյանի եւ թե մնացած տարբեր նախկինների շահերի հետ։ Հիմա այնինչ կա, նելու են ուներ, ես որևէ կասկած չունեմ, որ դրա արդյունքում կլինեն ավելի շատ վարակվածներ, եթե մեկը սա համարում է խուճապի տարածում, ապա հիմար է, որովհետև անհնար է ունենալ ընտրություններ եւ չկա վարակակիրների կամ մահերի թվականակի աճ, սա պարզ տրամաբանություն է, եւ հուսանք, որ դա չի լինի, պարոն Մարտիրոսյան, հուսանք, որ դա այդպես չի լինի, կարող ենք նաեւ աղոթել, կարող ենք նաև մոմ վառել, կարող ենք նաև խաչակնքվել, բայց գիտեք, դա դժվար թե օգնի անկեղծ ասած, կան երևույթներ, որոնք այնպեսին են, ինչպեսին կա։ Եթե ատրճանակում կա գնդակ եւ դու դնում ես քո ճակատին եւ քաշում ես զքանը, որքան ուզում ես աղոթի դրանից առաջ կամ հետո, եթե հաջողվի, միևնույն է, գնդակը կրակելու է ամենայն հավանականությամբ։ Պարոն Մարտիրոսյան, մեր ժամանակը մոտենում է ավարտին, բայց մեկ երկու կարևոր հարցեր կային, կուզենայի անդրադառնալ։ Դուք ասացիք, պատվաստանյութը մինչև չլինի, մեկ ու կես երկու տարի մենք լինելու ենք այսպես, այս իրավիճակն է շարունակվելու։ Իդեպ պատվաստանյութի հետ կապված կա Հայաստանում եւ առհասարակ ես հետեւում եմ միջազգային նաեւ տարբեր մասնագետների կարծիքներին այս օրերին, կա այն կարծիքը, որ իրականում պատվաստանյութը կա, որովհետեւ այս վիրուսը անցած դարասկզբից դեռ հայտնի վիրուս է, որոշակի մոտացիաների է գուցե ենթարկվել, բայց իրականում այն հայտնի է, ծանոթ է մասնավորաբար ամերիկյան մասնագետներին, եւ հենց Միացյալ Նահանգները իր ձեռքի տակ ունի այս պատվաստանյութը, եւ կգա ինչ որ պահ, եւ նա կհանի որպես աշխարհի փրկիչ կներկայացնի, եւ դրանով նաեւ աշխարհի տերություններին, մյուս հզոր երկրներին եւ փոքր երկրներին առավելապես կդարձնի իր խաղի կանոնների ենթակա պետություններ։ Ինչ կասեք այս կարծիքի հետ կապված։ Կասեմ, որ ես ձեզ անձնական խնդրանք ունեմ, այդ աղբյուրները, որոնք դուք կարդացել եք եւ վկայակոչեցիք, այլևս մի կարդացեք, մոռացեք վեբկայքերի հասցեները եւ մի նայեք, որովհետեւ դա դավադրապաշտների, այսպես դավադրության տեսությունների պրիմիտիվ եւ ծիծաղելի աղբյուրներ են, որոնք ոչ Հայաստանում, ոչ Միացյալ Նահանգներում, ոչ Նորվեգիայում, ոչ Նոր Զելանդիայում անգամ, ոչ Ճապոնիայում որևէ լուրջ շրջանակներ չեն շրջանառում։ Դա ընդհանրապես շատ ծիծաղելի մի հանգամանք է, իրականությունը այն է, որ կորոնավիրուսների պատվաստանյութ չկա, որովհետև եղել են այսպես համաճարակներ MERS-ը եւ SARS-ը հիմնականում մեծ կորոնավիրուսային նախկինում, որի հիվանդների քանակությունը եւ հիվանդացության տևողությունը այնքան բավարար չի եղել, որպեսզի պատվաստանյութ ստեղծվի, եւ քանի որ վարակները արագ մարվել են համաճարակները, փորձարկումների հնարավորություն անգամ չի եղել։ Իրականում պատվաստանյութ չկա, պատվաստանյութ չէր կարող լինել, կա այսինքն երկու ընկերության, այդ թվում նաև Մոդեռնայի հայտնի Բոստոնյան ընկերության պատվաստանյութը հիմա փորձարկումների փուլում է, phase 2, այսինքն երկրորդ փուլ է մտնելու,
այլ ընկերություններ, շուրջ 2 տասնյակ ընկերություններ նույնպես մշակում են իրենց պատվաստանյութերը, տարբեր մեխանիզմերով աշխատող պատվաստանյութեր են դրանք, ընդ որում բավական ժամանակակից և նոր տեխնոլոգիաներով պատվաստանյութերի համար, դրանք դեռևս փորձարկումներ չեն սկսել, իսկ որպիսի պատվաստանյութը անվտանգ լինի և չստացվի այնպես, որ ներարկվող պատվաստանյութը հանկարծ կարող է և ծանրացնել հիվանդի վիճակը բուժելու փոխարեն, փորձարկումները պետք է հասցնել ավարտին, իսկ ամենակարճ պատմության կտրվածքով ամենակարճը, որ հնարավոր է անել, դա 1.5 տարվա ընթացքում է, նախկինում տասնյակ տարիներ են տևել։ Ասեմ նաև, որ պատվաստանյութերի հետ կապված սխայտառակ դավադրությունների տեսություններ կան, որոնք տարածում են չարամիտ այսպես բաներից ելնելով մարդիկ և շատ պարզամիտ մարդիկ սկսում են հավատալ ու տարածել պատվաստանյութերն իրականում այն պատվաստանյութերը, որոնք թողարկում են այսօր, որոնք կան, դրանք կյանքեր են փրկում և այդ դավադրությունների տեսությունները, որ սա արեց այս պետությունը կամ այն պետությունը, որպիսի պատվաստանյութ անի, որպիսի քանդիդա, ուղղակի բացարձակ և բացառիկ տխմարություններ են և որևէ լուրջ մարդ իրեն թույլ չի տալիս այդպիսի բաների հավատալու, կարծում եմ մեր ժողովուրդը պիտի սա իմանա և հստակ գիտակցի և այդ գիտեք այնպես չի, որ դարձյալ ասեմ, որ աշխարհում ավանակներ են, ոչ ոք դրա մասին չի խոսում, հատկապես լուրջ մարդիկ, կամ բոլորը նստել են, միլիոնավոր մարդիկ դավադրել են միասին, և հայերը լինելով բացառիկ հանճարներ տիեզերքի պատմության մեջ կռահեցին, որ իրենց խաբում են և իրենց հանդեպ դավադրությունը իրականացվում և հիմա տարածում են։ Այդ մի քիչ այստեղ մտածելու։ Ինչու միայն հայերը, այս անհանգստությամբ տարբեր ազգեր, ես երեկ լսում էի բուլղարացի մասնագետներից մեկին օրինակ։ Ազգեր մի ասեք, ուրեմն բուլղարացի տխմարներ էլ կան, իռլանդացի տխմարներ էլ կան, և ռուս ապուշներ էլ կան, հայ ապուշներ էլ կան, իտալացի ապուշներ էլ կան, բայց այդ մարդիկ ապուշներ են, ովքեր դա ստեղծում են այդպիսի գաղափարներ, իսկ ովքեր որ ֆանատիկորեն սկսում են դա տարածել, այդ մարդիկ էլ կամ պարզամիտ են, կամ շատ հաճախ ընկնում են ծուղակը, կամ ինչ ասեմ ձեզ, կրթական որոշակի մեկ հարց առաջ, սա վտանգավոր բաներ են, ասեմ ձեզ, ներողություն ասեմ, արևմուտքում համարվում է, որ սրանք շատ վտանգավոր տեսություններ են, որովհետև մարդկանց արգելում են պատվաստվել։ Եվ պատկերացրեք, որ հիմա մենք ունենք մարդիկ անգամ նույն Ամերիկայում, որոնք պոլիոմելիտից են մահանում, որոնք մահանում են տարբեր հիվանդություններից, որոնց պատվաստանյութերը կա, ինչի, որովհետև իրենց ծնողները չեն պատվաստել, որովհետև իրենք չեն պատվաստվում, գտնելով, որ դա, բայց մահանում են իրենք հիվանդություններից, որոնք լիովին կանխելի են։ Այսինքն սա շատ վտանգավոր է։ Հիմա եթե կորոնավիրուսի դեմն առնելու միակ մեխանիզմը լինելու է պատվաստանյութը, և դա այդպես է, նստել և մտածել, որ դա դավադրություն է, դա ուղղակի վտանգավոր է ոչ միայն սեփական կյանքի համար, այլև այլոց կյանքերի համար։ Պարոն Մարտիրոսյան, դավադրության տեսությունն է մտածել նաև, որ ամերիկյան բիոլաբորատորիաներից կարող են նաև վտանգավոր վիրուսներ դուրս գալ։ Խոսքը միայն այս վիրուսի մասին չէ, առհասարակ։ Ուղղակի հետաքրքրեց ինձ ձեր կարծիքը։ Աշխարհում 200 բիոլաբորատորիաներ կան, որտեղ իրենք հայտարարում են, որ բժշկական, պես գիտական փորձարկումներ են արվում, թե պետք է կարծիք, որ ռազմական ավելի շատ ուղղվածություն ունեն դրանք։ Այնուհանդերձ Հայաստանում ևս 8 բիոլաբորատորիաներ կան, և Հայաստանում կա անհանգստություն այդ լաբորատորիաների աշխատանքից, որ այնտեղից կարող են վիրուսներ դուրս գալ։ Թող հայաստանցիները հանգիստ լինեն այդ առումով, ասեմ ինչու համար, որովհետև բիոլաբորատորիաներ, որտեղ վիրուսներ են ուսումնասիրվում գիտական մակարդակով, կան ոչ միայն Հայաստանում, եթե Հայաստանում կան իհարկե, այլև կան Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և ամերիկացիները դրանից չեն վախենում, և ես ձեզ ասեմ շատ մեծ անակնկալ, կան նաև Անգլիայում, կան նաև Ֆրանսիայում, կան նաև Ճապոնիայում, կան նաև ահռելի քանակությամբ Չինաստանում, և պատկերացրեք անգամ Ռուսաստանում ահռելի քանակությամբ այդպիսի լաբորատորիաներ կան։ Եվ պատկերացրեք, քաղաքական նպատակներ չունեն դրանք, պարոն Մարտիրոսյան, քաղաքական, հիմա ասեմ ձեզ, պատկերացրեք, որտեղից կարող է արտահոսք տեղի ունենալ ավելի հեշտ, ասենք Միացյալ Նահանգների լաբորատորիաներից, թե ասենք Ռուսաստանի լաբորատորիաներից, կամ ասենք Մոնղոլիայի լաբորատորիաներից, կամ ասենք դե կարող է նաև Ադրբեջանի լաբորատորիաներից, ամեն դեպքում կա վտանգը, ամեն դեպք կարող է արտահոսք տեղի ունենալ, որովհետև եւ այդպիսի դեպքեր առանձին տարբեր վիրուսների միջև սա եղել են, երբ գիտնականները, որոնք աշխատում են վիրուսների հետ, իսկ այդ լաբորատորիաներում վիրուսները պետք է ուսումնասիրվեն, պետք է օրինակները պահվեն, շատ հաճախ, ոչ միշտ, բայց շատ հաճախ, որպիսի մարդիկ կարողանան ուսումնասիրելով դրանց հակաթույները գտնել, այսպես պատվաստանյութերի վրա աշխատել, եւ այլն եւ այլ, երբեմն պատահել է,
որ մարդիկ իրենք վարակվել են, ովքեր որ աշխատել են դրանց հետ, անզգուշության պատճառով, կամ գիտեք, վիրուս անտեսանելի բան է, բայց պետք է ասեմ, որ արևմուտքում այդ կանոնակարգերը շատ-շատ ավելի խիստ են, և ֆինանսական միջոցները շատ ավելի են, որպեսզի լավ պաշտպանվեն։ Իսկ եթե խոսք է գնում բիոլոգիական զենք դարձնելու մասին, այսինքն հատուկ կանխամտածված արտանետում անելու, ապա ես ուղղակի զավեշտալի եմ համարում այն պնդումները, որ կարող էին ամերիկացիները այդպիսի բան անել, որ կարող էին չինացիները այդպիսի բան անել, որ կարող էին ռուսները այդպիսի բան անել, որևէ մեկ այդպիսի բան չէր կարող անել, որովհետև դա ավիրում է ամբողջ աշխարհը, Չինաստանի տնտեսությունը ավերված է եւ ավելի է ավերվում, Ռուսաստանին ավերված է եւ ավելի է ավերվում, Միացյալ Նահանգներին ավերված է եւ ավելի է ավերվում, եւ չկան շահողներ սրանից։ Եվ այդպիսի բան մտածող չի կարող լինել, որովհետեւ մարդիկ եթե այդքանը հասկանում են նաեւ, որ բիոլոգիական գործոնը դա անզսպելի անկառավարելի գործոն է, որը վերջում հանգեցնելու է ինքնասպանության։ Այստեղ պետք է մի քիչ տրամաբանություն ունենանք եւ հասկանանք, որ զոոնոտիկ վիրուսը այն, որը հանդիսանում է սա, կանխատեսվում էր, կանխազգուշացվում էր, սպասվում էր, որ լինելու է, եւ դա այլ, քանի որ ժամանակ չկա, երկար չեմ բացատրի, այլ հանգամանքների արդյունք է, որ չկանխվեց եւ բնաբնությունից ցատկեց մարդկանց վրա։ Եվ ասեմ ձեզ, որ վիրուսների գերակշիռ մեծամասնությունը, եթե ոչ բոլոր վիրուսները, մարդկանց անցել են կենդանիներից, այդ թվում եւ մարդու իմունային անբավարարության վարակը, այսպես կոչված սպիդը, AIDS, HIV, AIDS-ը եւ շատ այլ վիրուսներ։ Հիմա ինչ ասենք, որ դա բոլորը լաբորատորիաներում արել նետել են մարդկանց վրա, չի, անհետեցություն է։ Պետք է սա բավական երկար թեմա է, ես կուզենայի մեկ առիթով, եթե հնարավոր էր մեկ առանձին մեկ հաղորդում դրան նվիրենք, որտեվ հարցեր շատ կային, բայց ժամանակը թույլ չի տալիս ես ծավալվեմ։ Պարզապես ուզում եմ հետեւյալ շատ կարևոր մեզ համար հարցով ավարտել. Ինչպես եք վերաբերում Թուրքիայի այս վերջերս ակտիվացմանը, փորձում է Հայաստանին, Էրդողան առաջարկեց, չէ, Հայաստանին դեղորայքով աջակցելու համար, Հայաստանի բնակիչները, Հայաստանի հանրապետության քաղաքացիները կարող են հանգիստ հետ վերադառնալ, այսպիսի ինչ-որ քայլեր է արվում, սա ինչ է, նկատում են կամ գնահատվում է այնպես, որ փորձում է Թուրքիան օգտվել այս իրավիճակից քաղաքական ինչ-որ դիվիդենդներ շահել, ինչպես եք դուք գնահատում սա։ Իհարկե փորձում է Թուրքիան, եւ իհարկե իր տեսակետից ինքը լավ է անում, ճիշտ է անում, կարող է օգտվում է, իսկ ինչ է անում Հայաստանը, մեկ եւ կես ամբողջ օր սպասեցին, որպեսզի արտգործ նախարարության խոսնակի մակարդակով կիսատ պրատ հերքեն Թուրքիայի Հանրապետության նախագահի մամուլի քարտուղարի պաշտոնական հայտարարությունը այն մասին, որ իբրև թե Հայաստանը օգնություն է խնդրել Թուրքիայից։ Եվ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակին պատասխանում է Հայաստանի արտգործ նախարարության խոսնակը։ Սա ուղղակի անթույլատրելի է, պատասխանում է մեկ և կես օր հետո, այն բանից հետո, երբ անկեղծ ասած ես Հայաստանում այսպես դա դարձրեցի, Դելի Սաբահի նյութը դարձրեցի, առաջինի ես հրապարակեցի, այդպես մասսականորեն տարածվեց եւ սկսվեց ճնշում իշխանության վրա։ Մեկ եւ կես օր սպասեցին եւ հետո միայն ասեցին, եւ շատ կիսատ այսպես հերկեցին, ամեն դեպքում հստակ չասեցին, որ ոչ, մենք չենք դիմել օգնության։ Պատասխանը այնպիսին էր, որ չի եղել այլ տիպի ինչ-որ խնդիր, այլ տիպի դիմում Թուրքիային, թե ինչ մոտավորապես այսպիսին էր ձևակերպում։ Բայց իրականում հենց այդպես է եղել, չէ՞, պարոն Մարտիրոսյան։ Սկիզբը ինչպես ներողություն եմ խնդրում։ Սկիզբը ինչպես սկսվեց, պարոն Մարտիրոսյան, սկիզբը սկսվեց նրանով, որ Էրդողանը խոսել էր մեր պատրիարքի հետ, Պոլսո պատրիարքի հետ եւ առաջարկեր արել։ Այսպես եկավ ինֆորմացիան։ Հետո ինֆորմացիան փոխվեց, թե իբր Հայաստանը եւ նույնիսկ այնտեղ նշված էր, իբրև Իսրայելը եւս, Հայաստանը եւ Իսրայելը խնդրում են Թուրքիայի աջակցությունը։ Այսինքն մենք տեսանք ինֆորմացիայի, դրանք այն երկու երկրներն են, որոնք խնդիրներ ունեն այսօր Թուրքիայի հետ, Հայաստանը միշտ է ունեցել, Իսրայելը վերջին շրջանում ունի, վերջին տարիներին, եւ բավական խորացող խնդիրներ են, եւ ակնհայտ է, որ եթե Հայաստանը իրոք չի խնդրել, ապա Թուրքիան պետք է ամեն առիթից օգտվի, նկատի ունեցեք, որ իրենք շատ խելացի քաղաքականություն են վարում, իրենք իրենց շահերը մշտապես պահում են եւ շատ ագրեսիվ են ի տարբերություն հայկական կողմի։ Ինչ են ուզում սրանով ասել, ինչի, ինչ է ուզում սրանով ասել Թուրքիան, ձեռք է մեկնում
Ոչ թե ուզում են ինչ-որ բան ասել, նախ նվաստացնում են Հայաստանին, երկրորդ հերթին աշխարհին ցույց են տալիս, որ Հայաստանը իրենց հետ իրականում խնդիր չունի, մի քանի խնդիրներ են սրանով լուծվում, եւ երրորդ հերթին ցույց են տալիս, որ իրենք շատ այսպես բարեկամաբար կարող են վերևից նայել այսպես փոքրիկ Հայաստանին, փաղակշել Հայաստանի գլուխը, եւ որ իրենք սպառնալիք չեն Հայաստանի համար, պատրաստ են Հայաստանին օգնել եւ հայերը այնքան նվաստեն, որ իրենցից կարող են իրենց արժանապատվությունից անցնել եւ իրենցից օգնություն խնդրել։ Մի քանի այսպես խնդիրներ կա, բայց դա կարեւոր չէ, ակնհայտ է, որ ունենալով խելացի, հաշվարկած եւ շատ ագրեսիվ քաղաքականություն, թուրքերը անելու են այդպիսի բաներ։ Հիմա խնդիր այնտեղ է, որ պետք է Հայաստանն էլ ունենա խելացի արտաքին քաղաքականություն։ Երբ պետք է մեր բարձրաստիճան դիվանագետները բարակույտեր են այսպես տարածում ամենտեղ եւ ոչինչ չնշանակող բարերի այսպես մղոններով բարեր են արտադրում իրար հետեւից, բայց երբ պետք է, երբ պետք չէ, իսկ երբ պետք է, ուղղակի լռում են կամ 1-2 օր հետո են արձագանքում ինչ-որ կիսատ բռած։ Այստեղ լուրջ խնդիր կա, սա իհարկե նույնպես այս իշխանության արատներից է, որը իրենք չեն հնարել, որը հնուց եկող է, այսինքն նախկին ռեժիմների օրոքել ճիշտ այսպես է, որևէ բան մեծ հաշվով չի փոխվել։ Շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան հետաքրքիր զրույցի համար, հարցերը նորից շատ էին, մենք մեկ այլ առիթով կհանդիպենք, իսկ հիմա ես նորից հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ մենքի եթերում ես զրուցում էի քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք։